Պարոն Շահմազանով, մեկ ամիս անցավ, ինչ վարչապետը հայտարարեց կոռուպցիայի դեմ պայքար, օպտիմալացում ծախսերի, արդյունքները տեսանել են ձեզ համար, ինչ է արել կառավարությունը եւ գոհ եք հարցել։ Ուրեմն կոռուպցիայի դեմ պայքարը երեք չէ, որ սկսվել է, եւ կոռուպցիայի դեմ պայքարը այսօր չի կամ լավ չէ, որ պետք է ավարտվի, դա մարդալ պրոցես է եւ գլոբալ պրոցես է, այն որ կոռուպցիան ախտ է եւ կոռուպցիայի դեմ պետք է պայքարի սապաստը։ Այն որ կոռուպցիան լրջագույն մարտահրավեր է մեզ համար, մեկ անգամ չէ, որ մենք ասենք, եւ Պետր Վարդազեկյանի նախագահ Սարգսյան դրա մասին շատ խիստ պետական ավականույթ հանդիպման ժամանակ նշեց։ Այն որ կառավարությունը ունի քաղաքական կամ իշխանություն ունի քաղաքական կամ լուծելու այդ խնդիրները, դա այլ փաստ է։ Այն որ արդյունքները տեսանելի չեն կարող լինել շատ արագ, սա այլ փաստ է։ Այն որ վարչապետը ինքը հրապարակային անձնավորությունը եւ ազգային ժողովը հարցել է ի պատասխան մենք դիմադի պատիավորների հարցին պատասխանել է, դա այլ հարց է։ Այն որ դա այն ոլորտը չի, որ ես պետք է վերջագետը դնեմ, ես այդ հարցի վերջագետը վերջնական պատասխան տամ, սա այլ փաստ է, այլ հարց է։ Դուք տեսնում եք, այդ պայքարի դրսևորումները։ Ես տեսնում եմ քաղաքական կամքը։ Բայց պայքարի դրսևորումը ես տեսնում եմ անհրաժեշտությունը։ Ինձ համար շատ ավելի կարևոր է, որ իշխանությունը թիրախավորել է դա, որ իշխանությունը ինքը գիտակցել է, որ Հայաստանում կա մի քանի կարևորագույն մարտահրավերներ, եւ այդ մարտահրավերներից ամենալրջագույնը մեկը դա կոռուպցիան է։ Եվ դա Պետր Վարդազեկյանը սկսել է, ես ուշադրի չկացեցի։ Կոռուպցիայի դեմ պայքարը այսօր չէ, որ սկսվել է, եւ վաղը չէ, որ ավարտվել է։ Դա երկարատև process է, եւ պետք է քայլեր հետեւողական աշխատել դրա ուղղությամբ։ Իսկ բավարար կլինի, բավարար չի լինի, կլինեն ընտրություններ եւ քաղաքական գնահատականը մեր սիրելի ժողովուրդը կտա։ Ինչ մենք դժվարացնում այդ գործընթացը կորուստի։ Ես այդ հարցին արդեն պատասխանեցի։ Պարոն Շահմազան, արդյունք տեսանելի է մեկ ամսվա ընթացքում։ Բաներ կան, որ տեսանելի են, բաներ կան, որ ոչ։ Օրինակ, օրինակ։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Շահմազան, մենաշնորհների դեմ է պայքար հայտարարվել, կոռուպցիայի դեմ է պայքար հայտարարվել, հիմա հարկարենորեն գիրք է բերել, որից որ արդեն դժգոհություններ են հայտնում գործարար պատգամավորներ։ Մտավախություն չունեք ձեր ուսակից գործարար գործընկերներին նեղացնելու եւ նրանց դժգոհություններին առնելու։ Լավ, հերթով պատասխանեմ, որ ձեր հարցը շատ ծավալում է։ Առաջինը նեղանալը քաղաքական կատեգորիա չէ։ Սա մեկ։ Երկրորդը, այո, հարկանյոնի ձեռքի հետ կապված, այս վայվածորի ձեռքի հետ կապված ոչ մի անշանակ են քարսիքները, դա նորմալ է, դա ժողովրդավարություն է, դա բազմակարգություն է, և ներկուսակցական ժողովրդավարություն մենք հրախուսում ենք, և դրա համար էլ գտնում ենք, որ պետք է լինի հարցը պատասխան, քննարկումներ, որպեսզի մինչև երկրորդ ընթերցում կառավարությունը ընդունի մեր պատգամավորների առաջարկությունները, և մենք ունենանք առաջին ընթերցումից հետո, կարծում եմ, նրիվ այլ որակի ընդրական ունենք, հաշվի առնելով նաև մեր կառավարության, եւ մեր պատգամավորների միասնական աշխատանք։ Ասում եք նեղանալը կատեգորիա չէ, բայց կարող են նեղանալ եւ դեմքը վերարկել։ Ես ասեցի, որ նեղանալը քաղաքական կատեգորիա չէ։ Իսկ դեր իշխանական բախումների նեղանալը չի կարող հանգեցնել դժգոհությունները իրենց։ Ոչ, ես դրական եմ դրամադրված, ես կարծում եմ, որ ընդհանրական օրենսգիրքը առաջին ընթերցումը կընդունվի, դրանից հետո երկու ամիս կա, կառավարությունը պատգամավորների հետ կաշխատի, կբարելավի, և բնականաբար մենք պետք է ընդունենք օրենք, որը բխում է մեր պետության և մեր քաղաքացիների շահերը։ Եվ շատ պոզիտիվ եմ դրամադրված, լավատես եմ, և կարծում եմ, որ պետք չի բազմակարգությունից, դեպատներից, քաղաքական պայքարից վախենալ։ Սա ժողովրդավարական Հայաստան է, որտեղ կան տարբեր կարծիքներ, այդ տարբեր կարծիքների բախումներից կառաջանա ճշմարիտ կարծիք։ Այսինքն նման վտանգ չկա նաև մենաշնորհների դեմ պայքարի դեպքում։ Ինչ վտանգ։ Ներիշխանական խնդիրներ։ Իշխանությունը ամուր է, իշխանությունը համախմբված է իր ծրագրերի շուրջ, իր ղեկավարի շուրջ, նախագահ Սարգսյանի շուրջ, և իշխանությունը քայլ առ քայլ իրականացնում է իր դրված պարտավորությունը, լավ թե վատ կորոշի ժողովրդի դասեր թվականին։ Եվ մենաշնորհը չի կարող խոչընդոտ հանդիսանալ։ Այլ ասած մեր դիրայրը։